Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի նախագահը գտադաբար դե Ադրբեջանի հարցագումը, Արեմտյան Հայաստանի ազգային ժողովի օրակարգ, ջիհադիստ հավաքիչները Արցախը ադրբեջանական շփման քիզին, Ռուսաստանի Թաշնության արտաքին գործոստ նախարարությունը արտաքին եւ ներքին խաղցողներուն գոչերաձեզստվածություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի իրավիճակի հարցով։ Թուրքական գայքերու սդահոտ լուրերը, Արեմտյան Հայաստանի մեջ գտնվող Թարանտիկ քաղաքը 3 տարի անց կընդգրկվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանգին մեջ։ Նախագահ Արմեն Աբրահամյանը ով վերջին օրերու ընթացքին գտնվի Երևանի մեջ գտադաբարդի ադրբեջանական հարցագումը Արցախի վրա։ Արդեն քանի մօր է դեղեցություն գշերչանարվի այն մասին, որ Սուրյո Աֆրին շրջանեն Թուրքիո կողմի աջակցությունը ստացող ջիհադիստական զորքերը միացել են Ադրբեջանին։ Նախագահ Արմեն Աբրահամյանը, ինչպես Արցախի իշխանությունները, հետևեր այս ահապեկչական զորքերու դեղաշարժին թեպի Ադրբեջան։ Ուստի Հայաստանի եւ Արցախի ռազմական իշխանությունները պատրաստ էին ագրեսիային։ Այնուամենայնիվ վիրաթարցությունները ավելի սրվեց Կիրակի Արավոդյան ժամը 7-ին, երբ Ադրբեջանի զինված ուժերը սկսեցան ռմբակոծել հայկական սահմանը ողջ երկայնքով, ինչպես նաև Ստեփանագերդ քաղաքը։ Արցախի նախագահ Հայկ Հարությունյանը, ով արդեն հանդես է գերը պաշտոնական հայտարարությամբ եւ գոչով, հայտարարել է հայկական կողմի զոհերու մասին։ Նախագահ Արմեն Աբրահամյանը գնահատեց է հնարավորինս շուտ այցելել Արցախ, սակայն Հայաստանի Հանրապետությունը հայտարարեց, որ իր սահմանները փակեն։ Նախագահ Արմեն Աբրահամյանը Արցախի իշխանություններու հետ կքննարկի Արեմտյան Հայաստանեն գամավոր մարդիկներու թիմելու հնարավորությունը։ Մեր դեղեկատվական ծառայությունը ցեզի կդեղեկացնի այս եւ այլ զարգացումներու մասին։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին տեղի ունեցավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արդահերթ հերավար նիստը, որուն մասնակցեցան տարբեր երկիրներու եւ Արցախի Հանրապետության մեջ բնակվող պատգամավորներ։ Արցախցի պատգամավորները ներկայացուցին տեղի իրավիճակը, ազգային ժողովի պատգամավորները որոշեցին նիստերը դարձնել շարունակական, ամփոփելու անցնող օրը եւ որոշելու հաջորդ օրվա կատարելիք գործերը։ Աֆրինի մարդու իրավունքներու պաշտպանության գազմագերբությունը հրապարակել է Ադրբեջան ժամանած ու Արցախի պաշտպանության բանակիթի մարդական գործողություններում մասնակցող ըստորոպաժանումներու անունները։ Արմենպրեսի հաղորդմամբ ըստ այդ գազմագերբության դվյալներու սպանված է մոտ 80 քրոհային։ Սուրյացի քրոհայինները Ադրբեջան հասերեն Թուրքիո տարածքով ըստորև փերված է գորուսներու ցանգը։ Ըստ Շարքիայի բանակը 19 զինյալ գործընծուցած է, Ալ Համզատ դիվիզիան 4 քրոհային, 51-րդ դիվիզիան 9 քրոհային գործընծուցած է, Ջայշալ Նուխ բան գործընծուցած է 11 քրոհային, Լևանդական ճակատենը սպաննվեր է 22 քրոհային, Ալ-Ֆուրան բրիգադը 32 զինյալ գործընծուցած է, Ալ-Մութասիմ դիվիզիան գործընծուցել է 6 քրոհային։ Մոսկվան կոչ կնե արդաքին եւ ներքին բոլոր խաղցողներուն արավելակույն զսպվածություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի մեջ տիրող իրավիճակի վերաբերյալ։ Արմենպրեսի հաղորդմամբ, ինչպես կդեղեկացնե ԴԱՍ-ը, այս մասին լրագրողներուն հայտնել է Ռուսաստանի արդաքին գործերու փոխնախարար Անդրեյ Ռուդենգոն։ Կոչ կնենք բոլոր արդաքին եւ ներքին խաղցողներուն ցուցաբերել արավելակույն զսպվածություն, այդ թվին հրեդորապանության առումով։ Այժմ կարևոր է արավելակույնս զսկուշը լալ, անմիջապես հրաթարի ռեժիմի հասնելու եւ գոմերուն փանակցային սեղան վերաթարցնելու համար ասացան։ Ռուսաստանը, որպես ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախակահող, 1991 թվականին ակտիվ կմասնակցի այս գործընթացին։ Մենք մտադիր ենք շարունակել գաբերը բոլոր գործընկերներու հետ, ասած է փոխարտգործնախարարը։ Արցախի հետ շփման քիզի ողջ երկայնքով սեպտեմբերի 27-ի վաղ արավոտյան Ադրբեջանը ակտիվ հրետագոծությունը սկսել է։ Գհրետագոծվին նաև խաղաղ բնակավայրեր այդ թվին մայրաքաղաքը Ստեփանագերդը։ Ադրբեջանի հարձակման հետևանքով առաջին զոհերը եղել են Մարդունիի շրջանին 1-ին և 1 երեխա։ Թուրք-ադրբեջանական լրատվամիջոցները հավատարիմ մնալով իրենց ապադեղեկատվություն տարածելու քաղաքականության համաշխարհային լրատվականները ողողեր են սդահոտ և գեղձ լուրերով այս օրերում ընթացող Արցախ-ադրբեջանական հակամարտության մասին։ Ադրբեջանի մեջ տիրող զայրահեղ վատ իրավիճակը և խուճապը կանխելու նպատակով երկրի իշխանությունները արգելափակել են սոցիալական կայքերը, փակած են օդանավակայանները, շարքմշրջաններուն և քաղաքներուն մեջ հայտարարած են բարեդային ժամ, նպատակ ունենալով պահել իրենց անհաջողությունները սեփական քաղաքացիներեն։ Ադրբեջանական իշխանությունները այդ հարցով գաչակցին թուրքական ԶԼՄ-ները, ներկապոխելով և գեղձելով իրական վիճակը, Ադրբեջանի պետությունները և գորուսները բարդակելով և գեղձնորություններ տարածելով հայկական բանակի մասին։ Չի կարողանալով գոտրել հայկական բանակի դիմադրությունը ռազմիտաշտին մեջ կփորձեն ինֆորմացիոն տաշտի մեջ հասնել հաջողություններու։ Վառ օրինակ են հայկական լրատվական կայքերու վրա հակերային հարցագումներ, հերախոսային զեղձարարությունները և իրականության խեղաթյուրումը։ Մասնավորապես թուրքական NTV, Milliyet, Habertürk լրատվականները կներկայացնեն հայկական բանակի 550-ն ավելի զոհերու մեծ թիվով ռազմատեխնիկայի ոչնչացման և Ադրբեջանի
հրավված 6 եւ ավելի քյուղերու մասին։ Դվյալ լուրերը հիմնազուրկ են, չեն համապատասխանիր իրականությանը։ Իրականությունը այն է, որ Ադրբեջանը սանցազերծել է հերթական ռազմական արգազախնդրությունը, այս անգամ Թուրքիո բացահայտաչակցությամբ։ Եվս մեկ անգամ պետք է փաստենք, որ հայկական բանակը ամուր կանգնած է իր սահմանին և պատրաստ է հաղթանակով բսակել թե կանոնավոր թուրքական բանակներու և թե անոնց հովանավոր յալ ահապեկչական վարձկաններու թե մղած արդար պայքարը։ Արևմտյան Հայաստանի մարտին քաղաքեն 30 կիլոմետր հեռավորության վրա գտնվող բազմության մեջ վերին միջակետի ամենակարևոր բնակավայրներն մեկը համարվող հնակույն Թարաքաղաքին մեջ բեղումները գշարունակվին։ Բեղումները իրականացնող խումբի ղեկավար դոկտոր Հուսեին Մեթինը գսել, որ 3 տարի անց այս վայրը կներառվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ժամանակավոր ցուցակին մեջ։ Հիմա այդ ուղղությամբ աշխատանքները սկսած են։ Անցյալ տարի 600 000 զբոսաշրջիկներ այցելած են հնակույն քաղաք։ 1986 թվականին մինչև օրերս Թարա հնակույն քաղաքին մեջ իրականացված բեղումներու ընթացքին հայտնաբերվել են տարբեր շինություններ, ինչպես նաև 1500 դարվահնության զանգվածային քերեզման, որը եզակի է աշխարհով։ Քանի որ Թարան և անոր շրջակայքը պատերազմներու թադերապեմ էին, այնտեղ գառուցվել է 18 մետր երկարությամբ և 3 մետր լայնությամբ պարիսպ, որպես պաշտպանական համակարգ։ Մոտ 40 000 բնակչություն ունեցող քաղաքի ջուրի պահանջը բավարարվել է գառուցված ճրամփարներու միջոցով։ Այս ճրամփարները նույնպես սկսել են ի հայտ գալ տարածքի բեղումներու ժամանակ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Հարութ Պամպուկյանի կատարողությամբ «Փարաբանց մարդիկները» ստեղծագործությունը։ Տեսալովակի ամբողջական դարբերը կներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։